Ուզում եմ տեղեկացնել, որ բոլոր դատական ատյանները անցնելով կոնսերվատորիայի այգին վերջապես վերադարձել է Երևանի քաղաքապետարանի լիազորության ներքո եւ պարոն Բեգոյան, պարոն Պետոյան, նախ եւ առաջ եկեք սկսենք մաքրման աշխատանքները այնտեղ, բոլոր հնարավոր պոտենցիալ, այսպես ասած, առաջին քայլերը, որոնք որ պետք է արվեն, մենք կարող ենք սկսել եւ նաեւ սկսենք դիտարկել բոլոր այն առաջարկությունները, որոնք որ ունեցել ենք այգու վերակառուցման, կանաչապատման եւ մնացյալ ամենի, երևի թե հենց այս շաբաթ մի քննարկում իրականացնենք եւ շարժվենք առաջ, կարծում եմ կարևոր հատված է եւ մեր ամենակարևոր այգիներից մեկն էր, որը գտնվում էր շատ վատ վիճակում եւ շատ ուրախ եմ, որ վերջապես իրավական բոլոր հարցերը լուծվել են եւ բոլորին, ովքեր այս գործընթացի մասնակից են եղել, ուզում եմ շնորհակալություն հայտնել։